Աղը էլ հարմահավ։ Հարև ձեզ հարգելի ունգընտիրներ, շնորհավոր նոր տարի, ձեր նոր տարին 2014-ը շնորհավորենք Future-ին և գսկսենք հունվար 1 2014-ի առաջին հայերեն հաղորդումը։ Կանցնենք խորակիրներուն։ Աշխարհը հյուրընկալ է 2014 թվականը դոնագադարություններով և հրավառություններով։ Սարգսյան կխոստանա շարունակել բարեփոխումներ և դառնալ Մաքսային միության անդամ։ Հակասական տեղեկությունները Աբդալլա Ազդան փաղանքներու ղեկավարի ցերպակալման մասին։ Գանցինք մանրամասնություններուն աշխարհի ավելի քան 7 միլիարդ բնակիչներ հյուրընկալեցին նոր տարին 2014 թվականը։ Նոր տարվան դոնագադարությունները շարունակվեցան վերջին ժամերուն, հեռավոր Նոր Զելանդիայեն մինչև Հավայի։ Դուբայի մեջ իշխանություններն ու քաղաքացիները փորձեցին 2014 տարին հյուրընկալել միջազգային մրցանիշը հաստատելով։ Հազարավոր քաղաքացիներու և զբոսաշրջիկներու ներկայությամբ հրավառություն տեղի ունեցավ 50 կիլոմետր երկարող Ձովեզերիա շրջանին վրա։ Հրավառությունը սկսավ աշխարհի փարսակույն Բուրջ Խալիֆա երկնաքերեն։ Լանդոնի մեջ հազարավոր անձեր հավաքվեցան Թեյմս Քեդին մոտ հետևելու համար Բիգ Բենի հարևանությամբ տեղի ունեցած հրավառության և լույսերու խաղերուն։ Նյու Յորքի մեջ 1 միլիոն քաղաքացիներ և զբոսաշրջիկներ հավաքվեցան Թայմս հրապարակին վրա, ուրախանադես դարձան քունավոր շրջանագի ավանդական ցուցադրության, մինչ ներկաներս իրար շնորհավորեցին հանդարտ երաժշտության ներքև։ Բրազիլի մեջ, ինչպես միշտ, 2.5 միլիոն անձեր ողողեցին Կոպակաբանա ծովեզերքը ականադես դառնալու համար նոր տարվան դոնագադարություններուն։ Մոսկվան ականադես դարձավ Կրեմլինի մոտ կազմակերպված հրավառության հակառակ ապահովական մտավախություններուն, ահաբեկչական վերջին գործողություններու լույսին տակ։ Գերմանիա մայրաքաղաքին մեջ Բրեդենբերգի Թարբասին մոտ կազմակերպվեցավ հսկայական դոնախմբություն քունավոր հրավառության ընկերակցությամբ։ Չինաստանի մեջ բայթուցիկները լուսավորեցին հանրազանոթ բարիսպները Պեկինի և Շանհայի մոտ։ Ճապոնի մեջ ըստ ավանդության այցելեցին տաճարներն ու թամփարանները, իսկ Բարսելոնայի մեջ հազարավոր անձեր ականադես դարձան, քանի տասնյակ մարզիկներու յուրահատուկ ցուցադրության, որուն զիրեմներ սանոնք մաքրցեցան մեդաղյա հսկայի մվրա։ Լիբանանի մեջ նոր տարվան դոնագադարություններուն ընկերակցեցավ քաղաքացիներուն մտավախությունը ապահովական գացութենեն։ Հակառակ բանակին և ապահովական ուժերու հորդորներուն գեսգիշերին դարձյալ հրացակություն արձանագրվեցավ, որուն հետևանքով սպանվեցավ 19 տարեկան Աբբաս Նուրըդդինը Բիր Հասան շրջանին մեջ։ 5-4 վիրավորներ, որոնց մեկուն վիճակը ծանր է։ Ներքին գործոց նախարար Մարուան Շերբել անձամբ հետևեցավ ապահովական ուժերու ցերնարգած քայլերուն, այցելելով ներքին ապահովության ուժերու և քաղաքացիական անվտանգության միավորներու կեդրոնները։ Երևանի բնակիչները և քաղաքի հյուրերու մեկ մասը թիմավորեցին 2014 թվականը հանրապետության հրապարակին վրա։ Դեկտեմբեր 31-ին մեկնարկած դոնական համերգը նախանշեց նոր տարվա մուտքը հայկական էստրադայի հայտնի երգիչներու, արվեստագետներու, ինչպես նաև տարբեր համույթներու մասնակցությամբ։ Հայաստանի նախագահը ամանորյա իր ուղերձին մեջ վստահություն հայտնեց, որ Հայաստանը այս տարի կդառնա Մաքսային միության անդամ և միաժամանակ կշարունակի բարեփոխումներու ճանապարհը խորացնելով գաբերը Եվրոպայի հետ ևս։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան ամանորյա իր ուղերձին մեջ հայտարարեց, թե անցնող տարին հագեցած է բազմաթիվ նախաձեռնություններով և իրադարձություններով, բայց կարևորագույնը Հայաստանի տնտեսական վերելքին և անվտանգության մակարդակի բարձրացման միտված խոր գիտակցված աշխատանքներ։ Մենք ավելի սերտացուցինք Հայաստանի տնտեսական, քաղաքական ու ռազմական համագործակցությունը Ռուսիո հետ, իսկ այս տարի վստահ եմ կդառնանք Մաքսային միության լիիրավ անդամ, ըստ նախագահ Սարգսյան, ընդգծելով, որ Հայաստանը կստեղծի նոր իրականություն, ուր գլա ավելի պաշտպանված և ավելի մրցունակ։ Ան նաև նշեց, թե Հայաստանը հետևողականորեն պիտի շարունակի բարեփոխումներու ճանապարհը և այստեղ համագործակցությունը Եվրոպայի և Միացյալ Նահանգներու հետ ոչ միայն պիտի չթուլանա, այլև առավել ևս պիտի խորանա։ Մեր նպատակը անփոփոխ է և կուզենք Հայաստանը տեսնել արդիական պետություն ամուր հասարակական հարաբերություններով և կայացած իրավական համակարգով, ըստ նախագահ Սարգսյան, մաղթելով, որ Հայաստանի յուրաքանչյուր ընտանիք 2014 թվականին կարենա կյանքի կոչել իր երազանքները։ Սարգսյան ողջունեց հայրենիքի զինվորները, որոնք նոր տարվա գիշերը ցրտաշունչ լեռներու վրա կհսկեն երկրին սահմանները և կպաշտպանեն հայ ժողովուրդն ու ազգային իղձերը։ Հայաստանի նախագահը նաև շնորհավորեց Արցախի և Սփյուռքի բոլոր հայրենակիցները։ Ան առանձնահատուկ շնորհավորանքներ հղեց սուրիահայերուն, որոնք կանցնին ծանր փորձառությունները։
Սարգսյան հույս հայտնեց, որ 2014-ին սուրիահայերը վայել են խաղաղություն եւ հաջողություն։ Ամանորյա ուղերձեն ժամեր առաջ Սարգսյան ամենայն հայոց Գաթողիկոսին պաշտպանության նախարարին եւ այլ բարձրաստիճան անձնավորություններ ու ընկերակցությամբ այցելեց Հանրապետության հյուսիս-արևելյան հատվածի սահմանակիցը բահող պաշտպանական դեղամասերեն մեկը։ Նախագահը հանդիպեցավ մարտական թիրքերուն վրա ծառայություն կատարող զինվորականներուն եւ նվերներ հանձնեց ծառայության ընթացքին իրենց անձնվիրությամբ եւ խիզախությամբ աչքի ընկած զինվորներուն։ Սարգսյան դոնական սեղանի շուրջ հայտարարեց, թե յուրաքանչյուր պետության առաջնակարգ խնդիրը անվտանգության ապահովումն է եւ տարածքային ամբողջականության պահպանումը եւ այս խնդիրը լավագույնս կկատարեն սահմանին վրա կանգնած հայ զինվորները։ Նախագահը այնուհետև այցելեց Դավուշի մարզ, Ձաղգավան գյուղ, հետաքրքրվեցավ բնակավայրի խնդիրներով, զրուցեց բնակիչներուն հետ եւ դոնական սեղանի շուրջ շնորհավորեց ձաղգավանցիները ամանորի եւ Սուրբ Ծննդյան դոներուն գաբակցությամբ։ Եվ այժմ ծանոթում ընդմիջում, որ մեյետք Լիբանանի 2013 թվականը։ حكومة مسؤولة وفاعلة. في عندنا 25 أذار بعتبره خط أحمر. نحن ما حدا يلعب. Bonjour à tous et merci de nous rejoindre sur Futur TV. Bienvenue dans cette nouvelle année d'information à la une de l'actualité de ce 1er janvier 2014. Confusion autour de l'arrestation du chef des brigades Abdallah Azzam. Il aurait été arrêté à Beyrouth par les services du renseignement de l'armée libanaise selon l'AFP. Le ministre sortant de la Défense dément l'information. Le patriarche maronite célèbre la messe du Nouvel An à Kirke et appelle le chef de l'État Michel Sleiman à respecter l'échéance présidentielle du 25 mai 2014 pour le bien du Liban. Des milliards de terriens fêtent le passage à la nouvelle année aux quatre coins de la planète avec des feux d'artifice les uns plus impressionnants que les autres de Moscou à Rio. Et à suivre également dans ce journal, Michael Schumacher se trouve dans un état stable, même si sa situation reste critique. Le septuple champion du monde de Formule 1 a été victime d'une grave chute de ski il y a 3 jours. Le ministre sortant de la Défense n'a fait aucune déclaration à une agence de presse ou à d'autres sources médiatiques. Voilà ce qu'a assuré le bureau de presse de Fayez Rossen après une information diffusée par l'AFP et selon laquelle le chef des brigades Abdallah Azzam aurait été arrêté à Beyrouth par les services du renseignement de l'armée libanaise. Ce matin, l'agence France Presse avait rapporté que le ministre de la Défense lui avait annoncé l'arrestation de Majed El-Majed. Son groupe lié à Al-Qaïda a notamment revendiqué le double attentat suicide devant l'ambassade d'Iran à Beyrouth en novembre dernier. Le patriarche maronite a célébré la messe du Nouvel An à Kirke. Dans son sermon, Marchar al-Rahi a appelé le président Sleiman à respecter l'échéance présidentielle du 25 mai 2014, faute de quoi ce sera l'assassinat du Liban selon lui. Le chef de l'église maronite a par ailleurs félicité les Libanais pour la nouvelle année 2014, souhaitant qu'elle soit un présage de fraternité et de paix, une année de stabilité, de la fin des guerres, de la violence et du terrorisme. Le patriarche a également salué la donation de l'Arabie saoudite à l'armée libanaise, une donation de 3 milliards de dollars destinée au renforcement des capacités de l'institution militaire. Le pape François appelle, lui, à plus de solidarité dans le monde. Dans son premier angélus de l'année, devant une foule de fidèles rassemblés place Saint-Pierre au Vatican, il a aussi appelé à la fin de la violence et de l'injustice. Pour lui, 2014 doit apporter un réel engagement à construire une société plus juste et plus solidaire. Il a aussi appelé les fidèles à faire preuve de force, de courage et d'espoir durant la nouvelle année. Élu en mars 2013 après la démission historique de son prédécesseur Benoît XVI, François suscite l'espoir de changement au sein de l'Église catholique. Des milliards de terriens ont fêté le passage à l'année nouvelle aux quatre coins de la planète. Tour d'horizon de quelques-unes de ces destinations. À New York, parmi les dernières grandes villes à basculer de 2013 à 2014, ils étaient plus d'1 million de fêtards sur Times Square pour accompagner la descente de la boule de cristal multicolore le long d'un pylône. À Rio, qui accueillera dans 6 mois la Coupe du Monde de football, plus de 2 millions de personnes ont assisté aux feux d'artifice et concerts en plein air sur la plage de Copacabana avant de jeter des fleurs à la mer, signe d'une année de chance. Autre pays très sportif, la Russie avec les JO de Sochi dans moins de 40 jours.
Moscou a organisé de grandes festivités sur la très belle place rouge avec un temps inhabituellement très doux pour la saison. Londres n'a pas dérogé à son art de la fête avec Big Ben, cette année de l'original aussi, avec le premier feu d'artifice multisensoriel au monde, des confettis comestibles à la banane accompagnés de bulles parfumées à l'orange. Ils étaient aussi des milliers à la porte de Brandenburg à Berlin pour fêter l'entrée en 2014, un concert avec comme point d'orgue le traditionnel feu d'artifice en son et en lumière. Et puis des mesures à Dubaï qui s'est offert un gigantesque spectacle pyrotechnique que la ville veut faire homologuer comme le plus grand du monde par le livre des records. La tour Burj Khalifa, la plus haute du monde, qui culmine à 828 mètres, s'est illuminée à minuit avec un spectacle qui a duré 6 minutes. Les 2 navires militaires prêts à escorter l'arsenal chimique de la Syrie vers l'Italie en vue de sa destruction en mer sont rentrés à Chypre. Selon la marine norvégienne qui supervise l'opération, il n'y a pas encore de nouvelle date pour un prochain départ vers la Syrie. Rien de surprenant pour les Nations Unies et l'OIAC, l'Organisation pour l'interdiction des armes chimiques. Les autorités syriennes ont été incapables de respecter le délai du 31 décembre à cause d'un certain nombre de facteurs. Il y a notamment le mauvais temps dans certaines régions du pays et la volatilité de la situation sécuritaire. L'arsenal chimique doit être totalement détruit d'ici au 30 juin 2014, conformément à l'accord russo-américain qui a permis d'éviter des frappes militaires américaines en Syrie. Mais le pays reste en proie au chaos, selon un nouveau bilan communiqué par l'Observatoire syrien des droits de l'homme. Plus de 130 000 personnes, dont 7 000 enfants, ont été tuées depuis le début du conflit, en mars 2011. Dans un instant, nous ferons le point sur les vœux présidentiels de François Hollande.